Զվարթնոց օդանավակայանի հին մասնաշենքի պահպանման խնդիրը պետք է դնենք մեր առջև, ասում է ճարտարապետների միության նախագահ Մկրտիչ Մինասյանը։ Երևանի քաղաքապետարանի թույլտվության համաձայն քանդվելու է օդանավակայանի հին մասնաշենքի էստակադան։ Հիմնավորումը Զվարթնոց օդանավակայանի կոնցեսիոներին ներկայացնող ճարտարապետները այսպես են հնչեցնում. Հին մասնաշենքը կորցրել է իր ամբողջ ռեսուրսը, սեյսմիկ վտանգ ներկայացնողա, բայց մեր մասնագետները ասում են, որ նման վտանգ չկա։ Համենայն դեպս կարելի էր երրորդ կողմիներ ներգրավել, միշտ այդպես լինում, միջազգային փորձը դա ցույց տալիս, որպեսզի մենք կարողանանք պահպանենք, վերջին հաշվով դա արժեք է։ Որոշմանն ընդդիմացող ճարտարապետներին կոնցեսիոների ճարտարապետների հետ հանդիպել չի հաջողվում։ Թեև կայացվել է միայն էստակադան ապամոնտաժելու որոշում, սակայն փորձը ցույց է տալիս, որ եթե մի մասը քանդում են, դա շարունակական բնույթ է կրում, ասում է Մկրտիչ Մինասյանը, բայց շենքն ընկալվում է ճարտարապետական մի ամբողջ կառույց։ Շատ հնարավոր եմ համարում, որ ասենք քննարկումներից հետո այդ էստակադան քանդվեր, բայց քանդվելուց առաջ պետքա որոշակի մենք իմանանք արդյունքում ինչ հաստացում, ժամանակացույց կազմվեր, որ հետագայում ինչ աշխատանքներ պիտարվեն, որպիսի կառուցվի և նոր օդանավակայանի երկրորդ մասնաշենքը և հինը պահպանվի։ Քանդել Զվարթնոց օդանավակայանը նշանակում է վերացնել հայ ժողովրդի պատմության մի էջը, կարծում է Երևանի տիկնիկային թատրոնի տնօրեն Ռուբեն Բաբայանը։ Սպիտակի երկրաշարժի ժամանակ օդանավակայանը մարդասիրական խորհրդանիշ էր դարձել, այն աշխարը կապում էր Հայաստանի հետ, իսկ մենք ուզում ենք վերացնել պատմությունն այն օրերի, երբ ամբողջ աշխարը մեզ ձեռք մեկնեց։ Ինչպիսի պայմանագիր է եղել, ինչպիսի պարտականություններ են վերցրել կողմերի վերա, ինչքանով են այդ պայմանագրի կետերը համապատասխանել այն ժամանակ գործող օրենքներին, արդյոք բոլոր կետերը պահպանվել են, արդյոք պայմանագրի մեջ նշված է եղել, որ կոնստիտուցիաները պարտավոր է պահպանել շենքը, որտեղ ուզած նման մեծ կառույց լինի, դա Զվարթնոց օդանավակայան, Հրազան մարզադաշտ և այլն, եթե տրվում անտերության, Ռուբեն Բաբայանն առաջարկում է Զվարթնոցի հին մասնաշենքը դարձնել համաշխարհային օժանդակության թանգարան կամ ուսումնական կենտրոն երեխաների համար։ Հասմիկ Օհանյան, Հովհաննես Քյուրքչյան, Էպիկենտրոն։